ես եմ եղավոր, որ չեմ կասկացել ես կան ժամանակ։ Բայց այն old smear-ըդ մի անգամից երեխուն տեսավ, հասկացա, որ քոնը չի։ Ես հանուն իրա սիրո քրոջս փուրը տվեցի, բայց ի՞նչ։ Դրանից հետո նույնիսկ իմ ասածները չի արում։ Գնաց ու ոստիկանությանը դիմեց։ Ես չեմ հավատում, որ դու ամբողջ օրը ոստիկանություն դիտիկ ես տալիս, ու Սարոյիս մասին ընդհանրապես աթոյանը չի խոսում։ Տղերքը դրսում են։ Հենց որ չմտածված բան անելուց առաջ լավ մտածի։ Արդեն ամեն ինչ խորը ու լավ մտածած է։